գործընկերներն էլ արդեն հասցրեցին այդպես որակել, բայց պիտի ասեմ նաև, որ ըստ էության այս այցը, որը շատ կարևոր է, շարունակությունն այն պրոցեսների, որը ըստ էության մեկնարկեցին 2022 թվականին Պրահայում իմ և նախագահ Էրդողանի միջև տեղի ունեցած առաջին հանդիպումով, որից հետո հատուկ ներկայացուցիչների միջև երկխոսություն սկսվեց Հայաստանի և Թուրքիայի միջև, որից հետո նաև արտաքին գործերի նախարարների միջև և արդեն արտաքին գործերի նախարարությունների միջև ակտիվ շփումներ սկսվեցին, նաև նախորդ տարի Թուրքիայի նախագահի հետ հանդիպում տեղի ունեցավ Նյու Յորքում։ Այս ընթացքում մի քանի հեռախոսային խոսակցություններ ենք ունեցել և իհարկե սա շատ կարևոր հանգրվան է։ Ես պիտի ասեմ, որ մինչև վերջին շրջանում ինչ է փոխվել Հայաստանի և Թուրքիայի հարաբերությունների միջև։ Առաջին հայացքից ոչ շատ շոշափելի, բայց իմ կարծիքով շատ էական բան, որովհետև եթե մի քանի տարի առաջ, եթե մեզ պետք լիներ ճշտել այս կամ այն հարցում Թուրքիայի դիրքորոշումը, բացի հրապարակային հայտարարություններից, և Թուրքիան ուզենար այս կամ այն հարցում ճշտել Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը որևէ հարցում, կարծում եմ երկուստեք պետք է դա փորձեինք պարզել երրորդ երկրների միջոցով, բայց շատ կարևոր եմ համարում, որ արդեն բավական երկար ժամանակ մենք Թուրքիայի հետ ունենք ուղիղ հաղորդակցություն և սա կարծում եմ շատ էական և կարևոր պայման է, որ մենք կարող ենք մշտապես հաղորդակցության մեջ լինել և փորձել որոշակի օրակարգեր ձևավորել, քննարկումներ ունենալ։ Ես նկատի ունեմ ոչ միայն այն հանդիպումները, որոնք երկկողմ մակարդակում պաշտոնապես տեղի են ունենում, այլև եթե չասենք ամենօրյա, այնուամենայնիվ շարունակական և մշտական աշխատանք, ինչը չափազանց կարևոր է։ Ինչ բովանդակություն կունենա այսօրվա այցը, իհարկե, ի տարբերություն նախորդող շրջանի, հիմա Թուրքիայի հետ մեր շփումները շատ ինտենսիվ են, այնուամենայնիվ տարածաշրջանի և միջազգային զարգացումները իրենց ծավալով շատ ավելի մեծ են, և ես կարծում եմ, որ առաջին հերթին այս այցը իմ դիտանկյունից և իմ պատկերացմամբ մեզ համար լավ հնարավորություն է, որպեսզի մենք Հայաստանի Հանրապետության դիրքորոշումները, այդ դիրքորոշումների նրբությունները, առանձնահատկությունները և լուծումների մասին պատկերացումները հնարավորություն ունենանք ամբողջական ներկայացնել Թուրքիայի մեր գործընկերներին։ Իհարկե, նախագահ Էրդողանի հետ առանձնազրույց կունենանք այս թեմայով, մեր գործընկերները իրենց գործընկերների հետ ընդլայնված կազմով քննարկումներ կունենանք և դա շատ կարևոր է, որը միարժեքորեն որոշակի ազդեցություն կունենա հետագա իրադարձությունների զարգացման վրա և համոզված եմ նոր խթան կտա Հայաստան-Թուրքիա հարաբերություններին։ Հաջորդ առանձնահատկությունը, որի մասին ես ուզում եմ խոսել և դա եղել է միշտ մեր պատկերացումներում, այնուամենայնիվ միջպետական հարաբերությունների համատեքստն է առաջին հերթին այս այցի հիմքում ընկած։ Ես արդեն բավականին երկար ժամանակ մի բան եմ նկատել և եթե չեմ սխալվում, մի տարի առաջ կամ գուցե գործընկերները հիշեն, տարի ու կես առաջ կամ երկու, ինչ որ մի ժամանակ առաջ։ Ինչու եմ նշում, որովհետև այն ինչ որ ինչի վերաբերյալ դիտարկում արել եմ, այդ նույնը ինձ էլ է հատուկ եղել և ես տարբեր թղթերի հետ աշխատելու ժամանակ նկատեցի, որ մենք այս հարաբերությունները պարտավոր ենք ձևակերպել որպես Հայաստան-Թուրքիա հարաբերություններ, որովհետև մեր խոսույթում ես էլ, մենք էլ հիմա էլ գուցե հարցազրույցներում, հայտարարություններում և այլն անդադ ասում ենք հայ-թուրքական հարաբերություններ, հայ-թուրքական հարաբերություններ, բայց ես կարծում եմ, որ այս փուլը որը սկսվել է եւ որի շարքում է այսօրվա իմ այցը, Հայաստան-Թուրքիա հարաբերությունների օրակարգին վերաբերելի այց է եւ այցը վերաբերվում է Հայաստան-Թուրքիա հարաբերություններին, եւ սա շատ կարեւոր առանձնահատկություն է։ Եւ ես կարծում եմ, որ պետք է ընդգծել նաեւ, որ քանի որ ըստ էության մենք հարաբերությունները սկսել ենք զրոյական կետից, պայմանական, այդպես ասենք, այդպես չի, հիմա եկեք էդ էլ ասենք, այնպես չի, որ Հայաստանի եւ Թուրքիայի ներկայացուցիչների միջև շփումներ տեղի չեն ունեցել, այդ շփումները եղել են, իհարկե նման ինտենսիվությամբ չեն եղել, բայց այդ շփումները եղել են թե 90-ականների սկզբին, թե ավելի ուշ, թե 2000-ականներին եղել են նաև հայտնի դիվանագիտական ջանքերը որոշակի կարգավորում բերելու հարաբերություններում, բայց այնուամենայնիվ, քանի որ ըստ էության իրենք հետագա զարգացում չեն ունեցել, մենք մոտավորապես 2022 թվականին էլ, հիմա էլ, եթե հաշվի առնենք, որ դիվանագիտական հարաբերություններ չունենք հաստատված, մեր սահմանները բաց չեն եւ այդպես շարունակ, ըստ էության մենք միջինացված մի զրոյական կետի կամ մեկնարկային միջակայքում ենք գտնվում։ Եւ ինչու եմ սա ասում։ Սա ասում եմ կիսելու ձեզ հետ իմ պատկերացումը, որ ըստ էության նոր հարաբերություններ հաստատելու հնարավորություն է եւ նոր հարաբերություններ հաստատելու օրակարգ է այս ամենը։ Սա կարևոր ընդգծում է, որովհետեւ նախ դա է բխում տրամաբանությունից, դա է բխում մեր օրակարգից եւ դա է բխում մեր երկրների շահերից։ Եվ երբ որ այսպես ենք ձևակերպում հարցերը, տեսնում ենք, որ շատ ավելի բազմաթիվ խնդիրներ շատ ավելի հասանելի, լուծելի եւ իրատեսական են թվում։ Ես հիշում եմ մեր խոսակցությունը 2022 թվականին կամ 21 թվականի վերջին մեր գործընկերների հետ, ներկա գործընկերների հետ, մեր աշխատանքային քննարկումը կապված Հայաստան-Թուրքիա հարաբերություններին, երբ որ մենք այս օրակարգի մասին խոսում էինք, քննարկում էինք, այդտեղ քննարկման ընթացքում հարց ծագեց։ Հարցը հետևյալն էր. արդյոք մենք հավատում ենք, որ հնարավոր է այս օրակարգը հաջողությամբ պսակվի, այսինքն Հայաստան-Թուրքիա հարաբերությունների հաստատման օրակարգը հաջողություն ունենա, եւ այն ժամանակ իսկապես դա շատ կարևոր եւ ծանրակշիռ հարց էր, եւ քննարկման արդյունքում մենք եկանք հետեւյալ եզրակացությանը, որ եթե մենք օրակարգը ստանձնում ենք, մենք պարտավոր ենք հավատալ, որ դա հնարավոր է եւ իրագործելի է։ Հակառակ դեպքում կստացվի, որ խաբում ենք ինքներս մեզ, ըստ էության մեր հանրությանը սխալ ուղերձ ենք տալիս, ըստ էության մեր միջազգային գործընկերներին ենք սխալ ուղերձ տալիս եւ ըստ էության այդ թվում Թուրքիային ենք սխալ ուղերձ տալիս։ Իսկ դա արդեն շատ վատ մեկնարկ է եւ հետեւաբար մենք պետք է հավատանք, որ դա իրագործելի խնդիր է, որպեսզի այդ խնդրի իրագործման համար ծախսվող ժամանակը եւ էներգիան անիմաստ չհամարենք։ Եվ այստեղից էր, որ ծագում էր հաջորդ հարցը, որի մասին ես արդեն խոսեցի, որ էական է, որ մենք հարցերը ճիշտ ձևակերպենք։ Հարցերը ձևակերպենք Հայաստան-Թուրքիա հարաբերությունների տրամաբանության մեջ, որովհետև հենց դա է մեր օրակարգին, մեր սեղանին, եւ դա է մեր օրակարգը, եւ այս օրակարգով իհարկե անպայման պետք է ամեն ինչ անենք, որ տեղի ունենա։ Եւ ես հիշում եմ, որ Թուրքիայից լրագրողների խումբ էր ժամանել Երևան, եւ մենք զրուցում էինք, եւ այնտեղ էլ այդ հարցը ծագեց, թե ինչքանով է իրատեսական, որ հարաբերությունների կարգավորում տեղի կունենա։ Ես այնտեղ իմ կարծիքը արտահայտեցի, որ իմ կարծիքով մենք մի ճանապարհի վրա ոտք ենք դրել, եւ այդ ճանապարհը ենթադրում է, որ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորումը ժամանակի հարց է եւ մեզնից պահանջում է լինել հետեւողական, շարունակել ակտիվ աշխատել, ակտիվ երկխոսություն պահել, լսել դիմացինին եւ սեփական դիրքորոշումները փորձել հնարավորինս մատչելի ներկայացնել եւ ահա այդ բոլոր փաստերի եւ փաստարկների շփման եւ փոխգործակցության արդյունքում ես համոզված եմ, որ մենք արդյունք կունենանք։ Բայց մյուս կողմից ես էլի ուզում եմ ասել, էդ էլ ես ինչից սկսեցի, այդ պատմական ձևակերպումներից, մյուս կողմից էլ մենք էլի մեր նախկին փորձից պետք է որոշակի հետևություններ եւ դասեր առնենք, ոչ միայն այս տրամաբանության մեջ, այլև ընդհանրապես։ Մենք հիմա այս այցից չպետք է այսպիսի չափազանցված սպասելիքներ ունենանք։ Այն փաստը, որ այցը կայանում է, ինքը արդեն, իմիջիայլոց ես ձեզ ասեմ, 2 տարի առաջ նման այցի լինելը արդեն չափազանցված սպասելիք կհամարվեր։ Գուցե նույնիսկ մի տարի առաջ, գուցե նույնիսկ 6 ամիս առաջ չափազանցված սպասելիք կհամարվեր։ Այսինքն նկատի ունեմ այդ ակնկալիքը արդեն իսկ կայացել է եւ իմ պատկերացրած ակնկալիքը այն է, որ սա այս այցը պետք է ապահովի միջպետական երկխոսության հետագա բնականոն ընթացքը եւ մեր տրամադրվածությունը այդպիսին է։ Ես իհարկե ուզում եմ ասել նաև, որ